Հայաստանի ազգային հավաքականի պաշտպան Նաիր Տիկնիզյանը կարիերան կշարունակի Հունաստանում։ Օլիմպիակոսը պաշտոնապես հայտարարել է 27-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերի մասին։ Հունական ակումբում հայ ֆուտբոլիստը պաշտպանության ձախ եզրում կփոխարինի արգենտինացի Ֆրանցիսկո Օրտեգային։ Ըստ հունական լրատվամիջոցների՝ Տիկնիզյանը նոր ակումբի հետ կնքել է 4+1 ձևաչափով պայմանագիր՝ 4 տարի ևս մեկը երկարաձգելու հնարավորությամբ։ Հայ պաշտպանի տարեկան աշխատավարձը Օլիմպիակոսում կկազմի շուրջ 1,1 միլիոն եվրո։ Ցրվենա Զվեզդային կվճարվի հաստատուն 5 միլիոն եվրո, իսկ ևս երկուսը նախատեսված է որպես հավելավճար։ Հիշեցնենք, 1999 թվականի մայիսի 12-ին Սանկտ Պետերբուրգում ծնված ֆուտբոլիստը Ցրվենա Զվեզդա էր տեղափոխվել 2025 թվականի ամռանը 4 միլիոն եվրոյի դիմաց։ Սերբական ակումբի կազմում նա ընդհանուր առմամբ անցկացրել է 67 հանդիպում, որից 7-ը ընթացիկ մրցաշրջանում։ Մինչ Եվրոպա տեղափոխվելը Նաիր Տիկնիզյանը հանդես է եկել Ռուսաստանի Պրեմիեր լիգայում։ Նա ֆուտբոլային կրթությունը ստացել է Մոսկվայի ԲԿՄ-ի ակադեմիայում, որտեղ նշել է իր նորամուտը պրոֆեսիոնալ ֆուտբոլում՝ 43 հանդիպում։ Տիկնիզյանը միջազգային մակարդակում ներկայացրել է Ռուսաստանի մինչև 19, 20 և 21 տարեկանների հավաքականը, սակայն հետագայում ընդունել է պատմական հայրենիքի հրավերը։ Այս պահի դրությամբ նա Հայաստանի ազգային հավաքականի մարզաշապիկով անցկացրել է 31 հանդիպում։